Նոր խաղերով ու աճող ջեքպոտով տարածաշրջան է գալիս Պոպոկը։ Տարեք Պոպոկ շահումները։ Vivarro։ Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ մայիսի 27-ի առավոտյան ադրբեջանցիները շրջապատել եւ գերեվարել են Գեղարքունիքի ուղղությամբ հայ-ադրբեջանական սահմանի մեր սահմանային տեղամասի շրջակայքում ինժեներական աշխատանքներ կատարող 6 հայ զինծառայողի։ Թեմայի շուրջ ավելի մանրամասն կզրուցենք քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բադալյան։ Ինչ է կատարվում Հայաստանի սահմանին եւ ուր է պաշտպանության նախարարը, որովհետեւ թե հիշում ենք նախորդին ազգային ժողովի Անում հայտարարում էր այն մասին, որ պարզ է, թե Ադրբեջանի գործողությունները ինչ տրամաբանությունից են բխում։ Սակայն դա պարզ չէ մեզ համար, սովորական Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, որոնք առավոտյան արթնանում են եւ նման լուր տեսնում։ Այդ հարցը իսկապես մեղմ ասած բաց հարց է, հատկապես երբ տեսնում ենք, որ իրավիճակը ծավալվում է ոչ թե հանգուցալուծման, այլ հանգույցի հետ էլ ավելի բարդանալու ճանապարհով։ Ես նկատի ունեմ այն իրավիճակը, որ ստեղծվեց դեռևս Սև լճից, Իշխանասարի տարածքից։ Եվ իհարկե տեսնում ենք, որ արդեն ականատես ենք դառնում ռազմագերիների կամ գերեվարման, առևանգման առավել եւս դեպքերի, եւ այստեղ բնականաբար առաջնային հարցը հենց դա է, ինչ են անում այդ իրավիճակի համար մեր սահմանների եւ սահմանը պահող զինվորների անվտանգության համար պատասխանատու կառույցները։ Այստեղ բացատրությունների տեղ կա, մեղմ ասած բացատրությունների տեղ կա։ Միևնույն ժամանակ այն ինչ ծավալվում է հիմա հայ-ադրբեջանական սահմանում, ես կարծում եմ 3 շերտով իրողությունների արտացոլում է, աշխարհաքաղաքական շերտը, ռեգիոնալ քաղաքական ռազմաքաղաքական շերտը եւ Հայաստանի ներքաղաքական շերտը, որոնք որոշակիորեն փոխազդված եւ փոխկապակցված են, այսպես վերից վար տրամաբանությամբ, եւ այդ ամենը բերում է սահմանում ահա այսպիսի իրավիճակի։ Այստեղ մենք այստեղ գալուց առաջ ես հետևում էի տեղեկատվությանը, որ ռազմական ինչ-որ շարժեր եւ լարված իրավիճակ է սահմանին, հայկական զինուժն է ինչ-որ գործողություններ անում, գլխավոր շտաբի պետի տեղակալը նշել էր, որ ադրբեջանցիներն են իրավիճակը փորձում սրել, իհարկե պարզ չէ թե այս ժամերի ընթացքում ինչպես կզարգանա, բայց ելի կրկնեմ, մենք ունենք այս 3 շերտով իրողությունների համախումբը, որը ստեղծում է լարվածությունը, տեղափոխել է լարվածությունը Արցախյան պատերազմից հետո Հայաստանի սահմաններ եւ այստեղ զարգացումները ընթանալու են այս տրամաբանության։ Գանք առաջին շերտից մինչև երրորդ շերտ աշխարհաքաղաքական։ Առաջին շերտը մենք պետք է արձանագրենք հետեւյալը, որ ձևավորվում է նոր մեծ դիմակայություն, Միացյալ Նահանգներ, Չինաստան։ Միացյալ Նահանգները շատ բաց տեքստով հայտարարել է, որ իր գլխավոր խնդիրը այժմ Չինաստանն է, որը մեծ հաշվով միակ տերությունն է, որ կարող է հավակնել գերտերության մասշտաբում մրցակցային լինել Միացյալ Նահանգների համար։ Մնացյալ ամեն ինչ արդեն Միացյալ Նահանգների քաղաքականության մնացյալ շերտերը բնականաբար ենթարկվում են այս Չինաստանի սպառնալիքին հակազդելու խնդիրներին։ Սա նշանակում է գործակցություն նաև այն կենտրոնների հետ, որոնք եւս դիտարկվում են դիմակայության ռեժիմում, բայց ընդհանուր այս մեծ սպառնալիքի համատեքստում կարող են նաև ընկալվել որպես գործընկերներ։ Մենք այս համատեքստում կարող ենք դիտարկել Բայդեն-Պուտին հնարավոր հանդիպումը, որ սպասվում է, եւ այստեղ արդեն քննարկումների դաշտը կարող է շատ լայն լինել, առնչվելով նաև մեր ռեգիոնին, Կովկասին, եւ այստեղ արդեն անցնում ենք ռեգիոնալ զարգացումների տրամաբանություն։ Այդ հանդիպմանը Չինաստանի հետ մրցակցության կամ դիմակայության պարագայում Ռուսաստանից որևէ
օժանդակություն կամ լոյալ վարքագիծ ստանալու համար Միացյալ Նահանգները կարող է Կովկասում գնալ որոշակի այսպես լոյալության Ռուսաստանի քաղաքականությանը թե ոչ։ Սրանք արդեն հարցեր են, որոնք կածանցվում են իմ նշած ռեգիոնալ մակարդակում։ Միևնույն ժամանակ մենք տեսնում ենք այստեղ Իրան-ամերիկյան հարաբերության կարգավորման գործընթաց, որը խնդրահարույց է ինքնին Ռուսաստանի համար։ Այս առումով Բայդեն-Պուտին հանդիպումը Ռուսաստանին կբերի այս տրամաբանության դաշտ թե ոչ։ Այսինքն այստեղ բազմաթիվ հակադիր վեկտորներ են խաչվում։ Թուրքիայի դերը այսօր տեղեկություն տարածվեց, որ Էրդողանը Շուշի է այցելելու հունիսի 16-ին, 15-ին մեկնում է Բաքու, 16-ին ըստ այդ տեղեկության լինելու է Շուշիում Ալիևի հետ։ Սա չափազանց հետաքրքիր տեղեկություն է հենց Բայդեն-Պուտին հունիսի 16-ին սպասվող հանդիպմանը։ Ես կասկած չունեմ, որ Էրդողանը այդ այցով փորձում է հենց ազդակղել Բայդենին ու Պուտինին, այն մտահոգությամբ, որ այնտեղ կարող են նաև լինել պայմանավորվածություններ, որոնք մանրադրամի վերածեն Էրդողանին, մեծ կամ փոքր չափով, բայց այսպես, եթե այս արտահայտությունը կիրառեմ, գցել Էրդողանին, եւ Շուշի այցով ես կարծում եմ նա փորձում է ցույց տալ, որ իրեն գցել չի ստացվի եւ Պուտինին որ նա արդեն Կովկասում է եւ Արցախում։ Պուտինին է այո փորձում հիշեցնել, որ այստեղ կա ստատուս քվո, որը միասին են ձևավորել, եւ եթե Պուտինը փորձի դուրս գալ պայմանավորվածություններից, Բայդենի հետ նոր պայմանավորվածության շրջանակում, ապա կարող է խնդիրներ ունենալ Կովկասում։ Այստեղ արդեն հարց կառաջանա, իսկ Բայդենը իր վրա կվերցնի Էրդողանին զսպելու հանձնառությունը, եթե Պուտինը որոշակի պայմանավորվածությունների գնա եւ այլն։ Այսինքն ռեգիոնալ մակարդակում էլ մենք տեսնում ենք, որ չափազանց բարդ հանգույց է եւ իհարկե ներքաղաքական աստիճանը արդեն, որտեղ եւս կան խնդիրներ, շահեր, Հայաստանի իշխանության հարցն է որոշվելու։ Այստեղ ներքաղաքական խմբերը ակնհայտորեն փորձում են խաղալ նաեւ այս ռեգիոնալ շահերի տիրույթում եւ օգտագործել սրանից բխող անվտանգային մարտահրավերներ արդեն ներքին իրենց շահերը սպասարկելու համար։ Մենք տեսանք Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունը, որ ինքն աշխատելու է Փաշինյանի վարկանիշը զրոյացնելու ուղղությամբ, ինչ է նշանակում աշխատել այս ուղղությամբ, ինչպես պետք է զրոյանա, այսինքն ինչն է առանցքային լինելու այդ զրոյացման հարցում, դա անվտանգային խնդիրներն են եւ բնականաբար այս հայտարարությամբ Ռոբերտ Քոչյանը ցույց է տալիս, որ անվտանգային հարցում ամեն ինչ օգտագործելու է այդ սպառնալիքների հարցում ի վնաս Նիկոլ Փաշինյանի եւ ի օգուտ իրեն։ Սա նշանակում է, որ նա հայտարարում է այս խնդիրների վրա խաղալու պատրաստակամության մասին, առանց գուցե նույնիսկ մտածելու, որ այդ խաղը կարող է լինել ոչ այնքան կամ ինչքան Փաշինյանի դեմ, նույնքան Հայաստանի դեմ ընդհանրապես, որովհետեւ եթե Փաշինյանը դրվում է այդ շրջանակում սպառնալիքների եւ ռիսկերի առաջ նաեւ ներքաղաքական առումով, ապա մեծանում է հավանականությունը, որ նա էլ իր հերթին փորձի այդ դաշտում իր քաղաքական հարցերը լուծել ներքաղաքական պայքարում տանուլ չտալու համար։ Այսինքն ստեղծվում է այստեղ չափազանց Հայաստանը այս ներքաղաքական պայքարում հաշվի չառնելով կարևոր գեոպոլիտիկ եւ աշխարհակաղակական։ Մենք մեծ հաշվով արդեն որոշակի իմաստով այստեղ է տանուլ տալու ռեժիմում ենք։ Ես չեմ ուզում շատ վախճանաբանական տրամադրություն փոխանցել, բայց մեծ հաշվով ներքաղաքական տրամաբանությունը Հայաստանում արդեն մի քանի ամիս հետ պատերազմյան այդ ամիսներին այդ տիրույթում է։ Սա հրամայական է դարձնում, հաշվի առնելով արտաքին այն միջավայրը եւ շերտերը, որի մասին խոսում էի, որ մեր ներքաղաքական կյանքի դերակատարները առնվազն այդ հարցում պայմանավորվեն, որ միմյանց դեմ չեն խաղալու այն դաշտերում, որտեղ Հայաստանի դեմ է խաղը ստացվելու ինքնաբերաբար։ Բայց ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ այդ պայմանավորվածության ուղղությամբ ոչ միայն միտումներ չկան, այլ հակառակը միտումները այն ուղղությամբ են, որ միմյանց դեմ խաղը շատ ավելի սուր բնույթ կարող է ստանալ։ Այդ խաղը նաև իհարկե այսպես այդ խաղի վրա յուղ են կաթեցնում նաև արտաքին դերակատարներ, այն, որ Ռուսաստանում կան շրջանակներ, էլիտայի շրջանակներ մեղմ ասած, որոնք Հայաստանում ակնկալում են վերադարձ նախկին համակարգին եւ նախկին տրամաբանությանը, երբ բավական հարմարավետ էր Հայաստանը որպես մանրադրամ օգտագործել տնտեսական, քաղաքական, ռազմական եւ այլ առևտրում Թուրքիայի հետ։
Սա կասկածից վեր է եւ այս իմաստով այդ շրջանակները, որոնք Ռուսաստանում ունեն իշխանություն, ազդեցություն, անշուշտ չագրգռված են Հայաստանում այդ հին ստատուս քվոն նախաթավշյա հեղափոխական ստատուս քվոն վերականգնելու հարցում։ Շատ բարդ է իհարկե նաեւ այս ճյուղավորումը, այստեղ մի արժեք ոչ մի պատկեր չկա, բայց այս բարդությունը հենց վկայում է, որ ցավոք սրտի մենք հատկապես այս նախընտրական իրավիճակում լինելու ենք այսպիսի ահռելի ճնշման եւ ահռելի սպառնալիքների մարտահրավերների լարված այս մթնոլորտում։ Պաշտպանության նախարարը մեկնել է պաշտոնական այցով Մոսկվա, որտեղ հանդիպելու է Շոյգուի հետ, ինչի մասին են խոսելու նախարարները եւ ինչպիսի հետևանք դա կունենա առհասարակ եւ առհասարակ դիմենք խոսենք ՀԱՊԿ-ի գործառույթի մասին։ Հակասական տեսակետներ են հնչում, մի մասը պնդում է քաղաքագետների եւ քաղաքական գործիչների, որ պետք է անհապաղ դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, մյուս մասը պնդում է, որ դա ոչինչ չի տա, որ նույն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը 4 բանաձև ուներ, հայկական ուժերին պարտադրելու թողնել տարածքները, սակայն ինչպես տեսանք 27 տարիների ընթացքում դա տեղի չունեցավ եւ այս առումով քաղաքական դաշտը հայացքները բաժանվել են երկու կողմի։ ՀԱՊԿ-ը կօգնի, թե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, կա նաեւ իհարկե երրորդ տեսակետը, որ փրկվողի օգնությունը միակ օգնությունը սեփական ձեռքերում է եւ եթե դու չինքնակազմակերպվես եւ չկարողանաս գոնե որոշակի դիմադրություն ցույց տալ, որևէ մեկը քեզ չի օգնի։ Այդ փրկողակը, որ նետում են, պետք է ձեռք լինի, որ կարողանա վերցնել։ Մեր ինքնակազմակերպումը եւ մեր դիմադրունակությունը անշուշտ առանցքային եւ շատ կարեւոր, բայց կարծում եմ նույնիսկ դա լինելու պարագայում դա մեղմ ասած բավարար չէ, այլ պետք է լինի այն հենակետը, որի վրա մենք պետք է կառուցենք արտաքին գործընկերային աջակցության այդ դաշտը ձևավորելը, որովհետեւ սպառնալիքները, մարտահրավերները մեզանից շատ ավելի ուժեղ են, անգամ մեր հավաքական մեզանից, այսպես ասած, եթե ձևակերպենք։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ին, ՀԱՊԿ-ը իհարկե չի օգնի, չի օգնել, չի օգնելու շատ օբյեկտիվ պատճառով եւ կարծում եմ այս թեման նույնիսկ մեզ համար այլևս վաղուց փակ է շատ հասկանալի պատճառով ավելին նայենք ինչ է կատարվում ՀԱՊԿ-ում մենք տեսանք ընդամենը 1-2 շաբաթ առաջ հենց ՀԱՊԿ անվտանգության խորհուրդների քարտուղարների Տաջիկստանի մայրաքաղաքում նիստի ժամանակ տեղի է ունենում Բախում Տաջիկստանի եւ Կիրգիզիայի միջեւ սա ցույց է որտեղ մեկնաբանությունները դառնում են ավելորդ Միևնույն ժամանակ տեսնում ենք հիմա ՀԱՊԿ անդամ Բելարուսի շուրջ ինչ է կատարվում այդ օդանավի առևանգման, իջեցման եւ հայտնի անձնավորության ձերբակալման շուրջ Բելարուսի հանդեպ սուր արևմտյան արձագանք է ձևավորվում հիմա մտածենք որ Լուկաշենկոն այս ամբողջ միջավայրում խոսելու կամ խորելու է Հայաստանի խնդիրների, սահմանային խնդիրների մասին, սա պարզապես ծիծաղելի է Այս իմաստով, եթե դիտարկենք գործուն որևէ մեխանիզմ, ապա կարող ենք առավելագույնը խորհել հայ-ռուսական փոխօգնության մեխանիզմի մասին, այն էլ շատ մեծ վերապահումով։ Եվ այստեղ է, որ մենք պետք է նվազագույնը այս միտման, այս տրամաբանության շրջանակում դիտարկենք ՄԱԿ անվտանգության խորհրդի ձևաչափը, որպեսզի նաև դրա միջոցով կարողանանք մի քիչ գործուն ազդեցություն ունենալ հայ-ռուսական այդ մեխանիզմը աշխատեցնելու ակնկալիքով։ ՄԱԿ անվտանգության խորհրդում մտածել, որ ամեն ինչ մեր սցենարով է շարժվելու, սա իհարկե կլինի ծիծաղելի, բայց սա մի դաշտ է, որտեղ շահերը շատ ավելի բազմազան են եւ հետեւաբար մեր աշխատանքի հնարավորությունն է բազմազան, քան այն ռուս-թուրքական դաշտը կամ Ռուսաստան-Թուրքիա-Ադրբեջան եռանկյունին, որը կարող ենք ասել նույնիսկ Հայաստանի համար Բերմուդյան եռանկյունու է վերածվել, այնտեղ մեզ սպասում են միմիային խնդիրներ եւ սպառնալիքներ։ Այս իմաստով իհարկե պետք է պատրաստվել եւ աշխատել ՄԱԿ անվտանգության խորհրդի ուղղությամբ։ Այն բանաձևերը, որոնց մասին մենք խոսեցինք, այդ 4 հայտնի բանաձևերը, որ առաջին պատերազմի ժամանակ ընդունվեցին։ Ի վերջո այդ բանաձևերը, որքան էլ տարբեր մեկնաբանության արժանանան, ես կարծում եմ դա հայկական դիվանագիտության հաջողության դրսևորում էին, որովհետև դրանք ընդունվեցին, բայց ընդունվեցին այնպիսի շեշտադրումներով, որոնք իրենց տողատակում հենց Արցախի ինքնորոշման իրավունքի համատեքստ էին պարունակում։ Այնտեղ Հայաստանի հասցեին որևէ մեղադրանք չկար, այլ ընդամենը կոչ էր արվում Հայաստանին գործադրել ազդեցությունը արցախյան ուժերի վրա այդ տարածքները ազատելու իմաստով։ Եվ այն նաև, որ այդ բանաձևը հենց այնտեղ հրատապ կյանքի կոչման խնդրի առաջ չկանգնեց, այսինքն չպարտադրվեց Հայաստանին այդ բանաձևի իրացում, սա եւս մեր դիվանագիտական, կարծում եմ, աշխատանքի հաջողություն էր, եւ սա ցույց է, որ մենք կարող ենք ակնկալել ՄԱԿ անվտանգության խորհրդում հաջող աշխատանք։ Եվ այս դեպքում
տեսեք, այդ բանաձևերը չեն իրականացվել առերևույթ, բայց մեծ հաշվով հայկական շահի տեսանկյունից իրագործվել է ՄԱԿ անվտանգության խորհրդի մեխանիզմը, որտեղ դա կարող է իրագործվել Ադրբեջանի շահի տեսանկյունից։ Հետևաբար այստեղ հակառակ ցուցիչն է, դա աշխատանքի դաշտ է, որը պետք է կարողանալ օգտագործել։ Եվ հատկապես որ տեսնում ենք ՄԱԿ անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից 4-ը այս պահի դրությամբ առնվազն իրենց մոտեցումներում աջակցել են Հայաստանի տարածքային ամբողջությանը եւ սահմանների անձեռնմխելիությանը եւ շատ հստակ հայտարարություններ են արել, հետեւաբար կա համահունչ միջավայր աշխատանքի։ Կրկնեմ, սա ինքնին ավտոմատ կերպով ոչինչ չի նշանակում, բայց բավական հարմար հող է աշխատանք իրականացնելու համար եւ սա պետք է անել, պետք է գտնել սա անելու մեխանիզմները։ Հատկապես որ տեսնում ենք Ադրբեջանը իր սադրանքների այս լարված քաղաքականությունը շարունակելով մեզ եւ միևնույն ժամանակ եվրասիական դաշտում մեր այսպես ասած դաշնակցային գործընկերների անտարբեր վերաբերմունքի պայմաններում մենք ստանում ենք այս ՄԱԿ անվտանգության խորհրդի ձևաչափի ուղղությամբ աշխատելու շատ ռեալ։ Սակայն Հայաստանը մինչև վերջ մեզ համար ոչ հասկանալի պատճառներով չի դիմում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին եւ ենթադրությունների դաշտից մեկն այն է, որ դա կարող է ինչ-որ կերպ իրավիճակը դուրս գալ այդ հետպատերազմական եռակողմ ճարտարապետությունից, ինչը կարող է զայրացնել Ռուսաստանին։ Ես կդժվարանամ գնահատել դիմումի ժամկետի խնդիր, այսինքն այսօր դիմելը կամ վաղը դիմելը կամ չդիմելը ճիշտ է թե սխալ, որովհետև սա գնահատելու համար մենք պետք է շատ ավելի խոհանոցային պատկեր իմանանք քաղաքականության այդ բարձր մակարդակում, բայց այն որ պետք է աշխատել հենց նույն խոհանոցի մակարդակում այս մեխանիզմի ուղղությամբ եւ այս մեխանիզմը գործարկելուն պատրաստ լինելուն ես կարծում եմ կասկած չկա։ Իսկ դիմել չդիմելու առումով շատ կարեւոր է հասկանալ, եթե մենք դիմենք արդյոք դա կարող է բերել օրինակ Ռուսաստանի հովանիով կամ Ռուսաստանի լուռ աջակցությամբ ադրբեջանական սադրանքների ել ավելի մեծ ալիքի եւ այստեղ մենք ունենանք ել ավելի մեծ խնդիրներ մինչև ՄԱԿ անվտանգության խորհրդի մեխանիզմը գործի կդրվի իր ամբողջ ծավալով եւ այլն։ Եվ դրա համար այստեղ շատ կարեւոր եմ համարում, որ դիվանագիտական աշխատանքը արդեն պետք է սկսի եւ իրագործվի եւ աշխատվի ՄԱԿ անվտանգության խորհրդի մշտական բոլոր անդամների հետ, բայց սա անկասկած է նաեւ, որ այստեղ մեր աշխատանքը պետք է համադրվի նաեւ Ռուսաստանի հետ։ Սա ուզենք թե չուզենք, հասկանում ենք, որ Ռուսաստանը այստեղ այդքան էլ մեծ հաճույքով չի համաձայնելու Հայաստանի այդ ձևաչափին, խնդիրը այդ ձևաչափ տեղափոխելուն եւ դրա համար պետք է նաեւ այս ուղղությամբ աշխատել համադրելու համար։ Սա է ռացիոնալը, այլապես մենք կարող ենք հիմա իհարկե խոսել, որ պետք է ժամ առաջ դիմել, բայց ելի կրկնեմ, ես ինքս դա չեմ անի, որովհետեւ այդպիսի պնդում անելու համար ես չունեմ բավարար չափի տեղեկատվություն։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել էր, որ Ռուսաստանի հանդեպ արևմուտքի պատժամիջոցները գործուն չեն եւ պետք է գտնել այլ ավելի էֆեկտիվ մեխանիզմներ եւ Ռուսաստանի զսպման համար եւ պետք է Եվրամիությունը արմատապես փոխի իր քաղաքականությունը։ Ինչ է սա նշանակում Հայաստանի համատեքստում, հաշվի առնելով այն հանգամանքը Ռուսաստանի գործոնը Հայաստանում եւ Կովկասում առհասարակ։ Մակրոնի հայտարարությունը ես կարծում եմ ընդհանուր պայմանավորված է եվրոպական իրավիճակով, այնտեղ կա Եվրոպայում կա դիրքային պայքար, հասկանալի է Եվրոպան ինքն էլ մեծ տրանսֆորմացիաների, այսպես հրամայականների շեմին է, եւ այս իմաստով Ռուսաստանի հետ հարաբերությունը լինելու առանցքային ուղղություններից մեկը, հատկապես որ Եվրոպա-Ռուսաստան հարաբերությունը զգալիորեն ածանցվելու է Միացյալ Նահանգներ հարաբերություն գործընթացին, եւ այստեղ Ֆրանսիան փորձում է իր մոտեցումներով ամրացնել իր դիրքը, ես կարծում եմ այս փաթեթի մեջ կարող ենք դիտարկել նաև Ֆրանսիայի դիրքորոշումները Կովկասի հարցում, այսինքն Փարիզը փորձում է ավելի լայն իմաստով նոր դեր ստանձնել, արձանագրելով ամերիկա-ռուսական հարաբերության որոշակի այսպես շարժուն վիճակը եւ հավանական հեռանկարները, որ կարող են լինել այս հարաբերության իմաստով։ Անմիջական կապ Հայաստանի եւ Եվրոպայի քաղաքականությունների միջև, Հայաստանի ուղղությամբ եւ Եվրոպայի քաղաքականությունների միջև իհարկե չկա, բայց շատ կարեւոր է նաեւ, որպեսզի Եվրամիությունը վերանայի նաեւ իր քաղաքականությունը Հայաստանի հանդեպ։ Այստեղ վերանայի։ Տեսեք, մենք ունեցել ենք տարիների գործակցություն, այս ընթացքում ներդրվել են հարյուրավոր միլիոն եվրոներ, բայց ինձ համար հասկանալի չէ այդ ամենի գործուն եւ խորքային էֆեկտը։
Եվ այս տեսանկյունից ես նաև տարբեր անգամներ առիթ եմ ունեցել ասելու, իհարկե այնպես չէ որ զրոյական վիճակ է, բայց մեծ հաշվով մենք ունենք այդպես քաղաքացիական մի փակ շրջանակ, որից դուրս չի եկել արդիականացման գործընթացը եւ չարժանանալով մեծ լայն սոցիալիզացիայի, այն չի տվել նաև քաղաքական ռազմավարական արդյունք։ Եվ այստեղ Եվրամիությունը կարծում եմ, եթե իրեն հետաքրքրում է Կովկասյան ուղղությունը եւ բնականաբար նաեւ Հայաստանը, որպես նաեւ արևելյան գործընկերության անդամ պետություն, այստեղ լուրջ վերանայումների կարիք ունի, այդ թվում հաշվի առնելով նաեւ այն, որ աշխարհակաղակական միջավայրը Հայաստանի համար ստեղծում է Ռուսաստանի ավելի ագրեսիվ քաղաքականության վտանգ, հետեւաբար այստեղ առաջանում են հարցեր։ Մի կողմից Հայաստանին արվում են կարևոր առաջարկներ, մյուս կողմից նաև օբյեկտիվորեն հասկանալի է, որ Հայաստանը միայնակ, հատկապես այսօր, ի զորու չի այդ առաջարկներին լիարժեք արձագանքել։ Հետևաբար պետք է նաև որոշակիորեն կիսել Ռուսաստանի խնդիրը լուծելու այդ ընդհանուր հարցը եւ Հայաստանի բեռը այդ իմաստով։ Եթե կա իսկապես լուրջ ռազմավարական նպատակ եւ ոչ թե Հայաստանը ընդամենը հերթական անգամ նաեւ իրենց տեսանկյունից դիտվում է որևէ այսպես սակարկության հարց լուծելու միջոց։ Սրանք լուրջ խնդիրներ են, որոնք նաեւ հայկական քաղաքական դաշտում պետք է արժանանան ուշադրության։ Օրինակ շատ մեծ հարց է, թե մեր ընտրական գործընթացում արդյոք այս թեման կարող է լինել օրակարգային, թե ոչ, թե ամբողջը կզբաղեցնի այս անվտանգության հարցը եւ անվտանգության հարցը կթելադրի քաղաքական եղանակը։ Արտարդ խորհրդանական ընտրություններ այս իրավիճակում, երբ մենք ունենք նման Համենայն դեպս մինչև հիմա ազդակները այնպիսին են, որ ընտրություն կլինի, բայց ես հենց ընտրության մասին պայմանավորվածության առաջին օրն եմ նշել, որ աշխարհակաղակական միջավայրում կարող են լինել զարգացումներ եւ արտաքին գործոններ կարող են լինել, որ այո, մեզ թույլ են տալիս չբացառել անգամ որևէ ֆորս մաժոր եւ ընտրության չեղարկում։ Կրկնեմ, հիմա դեռևս որևէ ազդակ կոնկրետ չկա եւ հակառակը քաղաքական իշխանությունը հավաստիացնում է, որ չի քննարկում այդպիսի հարց։ Եվ Հայաստանի համար էլ նաեւ կարծում եմ շատ կարեւոր է, որ ի վերջո այս գործընթացը ամբողջացվի եւ մենք ստանանք հասարակության գնահատականը քաղաքական ուժերին եւ պատկերը, որը կձևավորվի հասարակության քվեարկությամբ եւ կամքով։ Շնորհակալություն հարցազրույցի եւ մեկնաբանության համար, սպասենք զարգացումներին, որտեղ իրավիճակը իսկապես, ինչպես տեսնում ենք, տեկտոնիկ է, ծայրահեղ է եւ ցանկացած պահի ցանկացած բան կարող է տեղի ունենալ եւ չեղարկել ամեն ինչ։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետեւել առաջին լրատվականի եթերում։